Գործարար Արցախ, մեր հայրենակիցների գործարար ջիղը գտել է Վարսիկ Հարությունյանը։ Բարև բարեկամներ, հանրայինի եթերում գործարար Արցախն է։ Այսօր մենք պատմելու ենք Արցախյան բարիկներ, Արցախյան ծաղկաթեի ընկերության մասին։ Իմ զրուցակիցը ընկերության համահիմնադիրներից Սոնա Ղարիբյանն է։ Գործարարության ծավալման լայն հնարավորություններ կան այն երկրներում, որտեղ տնտեսությունը գտնվում է բարձր հիմքերի վրա։ Այդ առումով փոքրիկ Արցախում գործարար կյանք մտնելն անշուշտ դժվար է, սակայն աշխատասեր արցախցին միշտ էլ կարողանում է փնտրել, որոնել և ինչ-որ հնարավորություն գտնել։ Արցախյան բարիկներ, Արցախյան ծաղկաթեի ընկերությունը 2020 թվականի հունվարին է ստեղծվել։ Յուրաքանչյուր նոր գաղափարի մեկնարկը բնականաբար դյուրին չի տրվում։ Այսպես եղավ նաև այս ընկերության դեպքում։ Նշեմ, որ Սոնան սովորում էր Արցախի պետական համալսարանի կենսաբանություն բաժնում, և երբ ծանոթացավ դիպլոմային աշխատանքի թեմային, միանգամից որոշեց, որ Արցախի կախարդիչ բնությունը կլինի ամենահավատարիմ գործընկերը գործարար կյանքում։ Երկար քննարկումներից հետո մտահղացումը ներկայացվեց դիպլոմայինի ղեկավարին Գայանե Մարկարյանին։ Երկուստեք համոզվեցին, որ ճիշտ է ընտրված գործարար կյանք մտնելու սկիզբն ու ճանապարհը։ Ծրագրի հիմնական սկզբնաղբյուրը մասնագիտական հետաքրքրություններ և այդ հետաքրքրությունների բացահայտումը, իսկ բնության ճանաչողության նկատմամբ սերը հիմնական ակունքներ։ Գաղափարը ծնվեց 2020 թվականի հունվար ամսին։ Սկզբում մենք ուսումնասիրեցինք մի շարք մասնագիտական դրականություններ, այնուհետև մենք ցուցակագրեցինք Արցախում տարածված թեյաբույսերը, առանձնացրեցինք նրանց յուրահատկությունները, ցուցումներն ու հակացուցումները, և դրան զուգահեռ մենք ստեղծեցինք Facebook-յան կայքեր, որտեղ բարբերաբար ամեն օր ներկայացնում ենք մի նոր թեյատեսակ, ակտուալը տեղեկացնելու նրա հատկությունների, յուրահատկությունների և ամենակարևոր ուցումների և հակացումների մասին։ Եվ բարբերաբար այստեղ մենք նշում ենք բույսերի անունները, ինչպես նաև բույսերի ճիշտ հավաքը, նրանց չորացումը, ինչը ամենակարևորն է, ճիշտ համադրությունը, ինչով կարծում եմ դա մեր գլխավոր առանձնահատկությունը, յուրահատկությունն է, քանի որ մենք երկուսս էլ կենսաբաններ ենք և դա կենսաբանի համար ամենակարևոր առանձնահատկությունն է։ Ուրեմն Արցախյան բարիկները, Արցախյան ծաղկաթեյը մտավ շուկա։ Մեր խնդիրը հիմնականում բնակչությանը, մեր գիտելիքներ հաղորդելն է։ Արդեն հայտնի է, որ բնակչության մեծ մասը տարապում է այնպիսի քրոնիկ հիվանդություններով, ինչպիսիք են շաքարային դիաբետը, բարձր զարկերակային ճնշումը, ցածր դիմադրողականությունը, մարսողական համակարգի խնդիրները, անքնությունը եւ այլն։ Սրա հիման վրա մենք փորձեցինք այնպիսի փնջեր ստեղծել հայկական անուններով, որոնցից յուրաքանչյուրը նշված հիվանդություն ներից մեկի համար է նախատեսված։ Մեր հիմնական նպատակը Արցախյան ու ազգային պահպանելն է եւ դրանց տարածելը։ Մենք ստեղնական շրջանում թողարկեցինք 6 ծաղկաթեյ հայկական անուններով։ Ծաղկաթեյերից մեր տուփերը առանձնանում են նրանով, որ այստեղ հիմնականում ազգային պահպանում ու տարածումն է։ Արցախյան ծաղկաթեյը գրված է մեր տուփերի վրա եռալեզու, այսինքն հայերեն, ռուսերեն եւ անգլերեն Արցախյանը տարածելու եւ այն պահպանելու համար, և տուփերի վրա ազգային զարդանախշով ընդգրծված է մեր ազգայինի պահպանումն ու տարածումը։ Ստեղնական շրջանում ունեցանք և թողարկեցինք 6 ծաղկաթեյ հայկական անուններով՝ Նրանե, Սյունե, Սոնա, Սաթի, Սոսե, Ասպրամ և Անի, բայց Անին որպես մրգաթեյ թողարկեցինք, քանի որ բացի մարդկանց խոնիկ հիվանդություններից Անի փունջը նախատեսված է բոլոր թեյասերների համար, այսինքն Անի փունջը հակացուցումներ չունի, այսինքն կարող են օգտվել բոլորը։ Ելնելով մարդկանց շահագրգռվածությունից, նաև փորձեցինք ավելի ընդլայնել մեր ընկերության գործունեությունը, սկսեցինք ավելի շատ փունջերի
մասին մտածել եւ դրանք թողարկել, քանի որ առաջ թողարկեցին գարունե ցաղկաթեը, որը նույնպես ընդհանուր է բոլորիս համար, այսինքն այն կարող են օգտագործել բոլորը, քանի որ ունի հակացուցումներ։ Ուզում եմ առանձնահատուկ խոսել նրանե ցաղկաթեի մասին, քանի որ այն, ինչպես գիտենք, նուրը մեր արցախյան խորհրդանիշն է։ Նրանե ցաղկաթեը պատրաստված է նրան ծաղիկներով, մի քիչ դառնահամ է, բայց շատ հաճելի թեյի փունջ է։ Բացի ծաղկաթեի ներկայացնելուց, նաև ներկայացնում ենք որպես նվեր տատիկի պահոց սնդուկը և պապիկի խորջինը։ Այս տուփերի մեջ, բացի արցախյան ծաղկաթեից, նաև ներկայացված են մուրաբաններ, դոշաբներ, չրեր, այսինքն կարող ենք մեր արցախյան ծաղկաթեյը համադրել նշված տեսականիով։ Որքանով ես հասկացա, թեյերի պահանջարկը սկսեց ընդլայնվել, սկզբից 6 տեսակի ծաղկաթեյ, այնուհետև ընդլայնվեց նաև տեսականիները, եւ այնուհետև սկսեցիք մտածել, որ թեյի հետ համադրելու համար, այո, մուրաբաներ, թեյերի հետ միշտ հաճելի է, իհարկե մուրաբան, թեյերը վայելել մուրաբաների հետ։ Եվ այս հարցում մեզ օգնեց մեր երրորդ գործընկերը Մուշ Աբգարյանը, որը Քաշաթաղի շրջանի Գուրգավան համայնքից էր։ Մուշի արտադրանքը արցախյան բարիքներ էր, իսկ մեր արցախյան ծաղկաթեյ մենք ցանկացանք, որպեսզի համադրենք այս արցախյան բարիքներն ու արցախյան ծաղկաթեյը, որը կդառնա հետագայում շատ ցիրված եւ պահանջված ապրանքատեսակ։ Արցախում եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում մարդիկ ներկայանում են տարբեր տեսակի արտադրանք դրանքներով, եւ բոլորն էլ փորձում են լինել տարբերվող, իսկ մենք որպես տարբերվող փորձեցինք ամեն ինչ անել, որպեսզի այն լինի ազգային, եւ միշտ էլ փորձում ենք բոլորին ներկայանալ արցախյան շնչով։ Երբ առաջին ծաղկափնջերը հայտնվեցին շուկայում, կարծես առանձին գույն ստացավ շուկան, իր յուրահատուկ համուհոտով, բերք ու բարիքով առանձնացավ ընկերության արտադրանքը։ Փառատոնին մասնակցելու Ձորախբյուր համայնքից ստացված հրավերը իսկական փորձություն էր նրանց համար։ Չնայած դա դեռ գործարար կյանքի սկիզբն էր, սակայն փառատոնին մասնակցության շնորհիվ սպառման հասցեները շատացան։ Հրավերներ ստացան Ռուսաստանի Դաշնությունից, Գերմանիայից, հատկանշական է, որ արցախյան ծաղկաթեյը ոչ միայն գրավել է արտերկրում բնակվող մեր հայրենակիցներին, այլև ամենախստապահանջ օտարերկրացիներին։ Նայած Արցախում էլ պահանջարկը շատ է, բայց արտերկրում ավելի շատ, մենք մեր բոլոր տեսակի փնջերը ներկայացրել են փորձակնության եւ ստացել են դրական պատասխան, ինչը մեզ համար շատ կարեւոր էր, քանի որ առանց դրա չեն կարողանա արտերկիր արտահանել մեր արտադրանքը։ Մենք պատերազմի նախորդին հրավիրված էինք փառատոնի Ձորախբյուրում, այնտեղ առաջին անգամ ներկայացրեցինք մեր արցախյան ծաղկաթեյն ու արցախյան բարիքները, ինչը նույնպես շատ սիրվեց հաճախորդի կողմից։ Հետագայում նաև ստացանք բազմաթիվ առաջարկներ տարբեր տեղերում մեր արտադրանքը ներկայացնելու համար։ Այս հիմա մենք մինչև մարտի 5-ը մեզ կարող եք գտնել Ռուսիա մոլում, բայց մինչև այդ նաև Դալմա մոլում էինք ներկայացնում մեր արտադրանքը, Մեգամոլում։ Մենք ստացանք բազմաթիվ առաջարկներ Ռուսաստանի Հանրապետությունից, ինչպես նաև Գերմանիայից, որի համար շատ շնորհակալ ենք մեր հաճախորդներին, մենք նրանց պատվերները սիրով ուղարկեցինք և շատ շնորհակալ ենք մեզ վստահելու և գնահատելու համար։ Արդեն համտեսել են մեր արցախյան փնջերը և շատ շնորհակալություն են հայտնում մեզ, կարող եք դները տեսնել մեր Facebook-յան էջում։ Նաև արտերկիր եք արտասահման, այո։ Այո։ Այնտեղ ինչպես է պահանջարկը, ինչպես է ընդունվում արտասահմանում։ Մահայերի կողմից երբ ինձ թվում է շատ հաճելի է տեսնել իրենց ազգային շունչը այնտեղ, քանի որ նրան գտնվելով մեզանից շատ հեռու, միշտ էլ ասում են, որ Արցախի շունչը ձեր ծաղկաթեյերի մեջ է։ Շատ շնորհակալ ենք։ Այո։ Հայաստանի Հանրապետությունում արցախյան ծաղկաթեյը սիրվեց, այնտեղ ներկայացնում ենք արցախյան բարիքներն ու արցախյան ծաղկաթեյը, որտեղ արցախյան ծաղկաթեյի հետ կարող են նաև ձեր բերել թթի, մոշի, թզի, ընկույզի, պոպոքի,
մուրաբաներ, ինչպես նաև նորույթ Վարդի Թերթերով մուրաբաներ։ Մենք ուսուցչի տոնին նախորեին մեր տուփերը փորձեցին որպես գրքի ձևով ստանալ, որտեղ որը նույնպես սիրվեց այն մարդկանց համար, որոնք կրթության ասպարեզում են լինում։ Մենք նաև սիրահարների տոնին ընդառաջ մեր ծակաթեղերում կպցրեցինք ստիկերներ հաճելի գաղափարներով, օրինակ «Մին աշխարհան, մին էլտո», «Սիրեցի քեզ», «Սիրում եմ քեզ», «Իմ աշխարհ»։ Նաև մարդիկ կարող են իրենց անվանական ծաղկաթեյերը պատվիրել, արդեն ստացել են նման առաջարկներ և որոնք նույնպես սիրվել են բնակչության կողմից։ Մենք փորձում ենք միշտ լինել տարբերվող, քանի որ Արցախը միշտ պետք է լինի տարբերվող։ Արցախյան բարիկներ, Արցախյան ծաղկաթեյը սպառողների առաջարկով պատրաստել են նոր ծաղկաթեյեր, որոնք նախատեսված են այն մարդկանց համար, ովքեր ունեն ստամոքսի խնդիրներ և ոչ միայն։ Այն լավացնում է մարսողությունը, օգնում ստամոքսից հավերը թեթևացնելու համար, ինչպես նաև լավացնում է ախորժակը, հանգստացնում ստամոքսի լորձաթաղանթը։ Ողջունելի է, որ ընկերությունը ոչ միայն ընդառաջում է մեծահասակներին, այլև հոգ է տանում փոքրիկների առողջության համար, անգամ ապագա մայրիկների։ Այս ամեն ինչից հետո, այս արհավիքից հետո, ինչպես է Արցախյան բարիկները պատկերացնում իր ապագան և ինչ գործունեություն է ծավալելու հետ այսու։ Պատերազմյան շրջանում ենք հիմա, գտնվում մի քիչ դժվար է այս պայմաններում խոսելը, բայց մենք միշտ էլ փորձում ենք առաջ գնալ և գնալու ենք, մտածել ենք նոր փնջերի ստեղծման մասին, որը շատ շուտով կստանանք։ Մենք մեր 8 փնջերից բացի մենք կանենք կապույտ կարոտի փունջը, որը կարծում եմ արցախցիների համար ավելի հարազատ կլինի, քանի որ դա մեր կարոտն է արհայրենիք։ Կանենք նաև փնջեր միջև 6 ամսական երեխաների համար, քանի որ մեր 6 փնջերը ունեն ցուցումներ եւ հակացուցումներ, հակացուցումները դրանք հակացուցված են հղիներին եւ միջև 3 տարեկան երեխաներին, բայց մեր նոր փունջը կլինի արդեն 6 ամսականից սկսված երեխաների համար։ Նաև կանենք մեր սիրելի մայրիկների համար փնջեր, որոնք կկարգավորեն երեխաների մարսողական համակարգի գործունեությունը։ Կանենք նաև մեծահասակների համար, քանի որ հեմոգլոբինի եւ մարսողական համակարգի խնդիրների հետ կապված մարդիկ մեզ շատ են դիմում, ասում են, որ նման փնջեր ենք ուզում, որը շատ շուտով կլինի, ինչի, եւ միշտ էլ փորձում ենք մեր հաճախորդներին մեր գիտելիքներով օգնել։ Ընկերության թեյերը թողարկվում են հայկական անուններով, եւ սա իր խորհուրդն ունի, անկեղծանում է զրուցակցուհիս։ Հանդիպան վերջում ես ու Սոնան միասին ըմբեցինք Արցախյան բարիկներ, Արցախյան ծաղկաթեյ ընկերության Գարունե անվամբ նոր ծաղկաթեյը։ Թվաց թե անունը նվիրվում է տարվա ամենագեղեցիկ եղանակին, սակայն սխալվեցի։ Անշուշտ կհամաձայնեք ինձ հետ, երբ ասեմ, որ ունենք շատ հայկական անուններ, որոնք գրեթե մոռացված են։ Պարզվեց, որ Գարունե ծաղկաթեյը նվիրվում է հայկական գեղեցիկ անուններով աղջիկներին։ Գարունեն չորացված հատապտուղների և որոշ թեյաբույսերի հաճելի համադրություն է, այն տարբերվող գույն ունի և համ։ Մրգաթեյն ապահովում է բարձր տրամադրություն, թարմություն և, իհարկե, լուսավոր մտքերի ծնունդ։ Սոնա ջան, շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար եւ այս պահին, քանի որ բերել եք ձեր նորություններից Գարունե ծաղկաթեյը, կփորձենք միասին ըմպել, իսկ ես ռադիոընկերներին կպատմեմ, կասեմ համի մասին։ Ահա, ես ինչ մուկ թեյ է, ահա, սա փաստորեն նորություն է, գարնան հետ է, հա, կաված։ Ոչ, Գարունեն հայկական անուն է, աղջկա անուն է։ Գարունեն աղջկա անուն է, որը տարածված անուն չէ։ Փորձեցինք մեր նոր ծաղկաթեյի անվանակոչել Գարունե, որպեսզի բոլորը իրենց աղջիկների անունը դնեն Գարունե։ Ահա, շատ լավ։
Շատ շնորհակալություն։ Դե իսկ թեի մասին խոսք չկա։ Ձեր նորարարությունը հաշվեք, որ արդեն ընդունված է, շատ հետաքրքիր, շատ անուշաբույր, շատ համեղ թե է։ Ձեր գործերին մաղթում ենք հաջողություն և հուսանք, որ նորանոր գաղափարներով, նորանոր մտահղացումներով դեռևս ոչ միայն մեզ արցախցիներից, այլ նաև արտերկրում ապրող մեր բոլոր հյուրերին զարմացնելու եք արցախյան բերք ու բարիքով։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար, շատ շնորհակալ եմ գնահատականի համար։ Բարեկամներ, ավարտվեց գործարար Արցախ հաղորդաշարը, այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ հաղորդման հեղինակ ու վարող Վարսիկ Հարությունյան, հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյան։